Jesus Christus, Amen. Հայրներ, ողջունեմ ձեզ, Սուրբ Եղիցյաններ, եկեսցի արքայություն քո, Եղիցին կամ քո որպես երկինքի սերեկին, ըսած մեր հանապազորդ քուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր որպես և մեկ թողուք մերոր սպարտապանած, և մի տանիրս մեզ զիքորդություն, այլ փրկյաս մեզ իչարեք, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, ըստ գործս ձեռաց մերոց, ուղի ղարայի մեզ տեր, և ըստ գործս ձեռաց մերոց, հաջողյա մեզ, ամեն։ Նստեք, տածեցի, որ երբեմն մեզ անհրաժեշտ է ոչ միայն կենցաղային մեր հոգևոր կենցաղային հարցերին պատասխաններ կներ նման զրույցների մեջ, այլ նաև ինչ-որ ձևով փորձել ավելի առաջ գնալ, որովհետև յուրաքանչյուր աշակերտի առաքելությունն է հասնել 10-րդ դասարան կամ 12-րդ դասարան այսօրվա պայմաններով, և բնականաբար այդ հասնելու ճանապարհին աճ պիտի ֆիքսվի։ Յուրաքանչյուր քրիստոնյայի առաքելությունն է, որպեսզի ինքը իր հոգևոր դաստիարակության ընթացքում ինքը աճ առնի, ավելանա, և ոչ թե մնա նույն քանակին։ Այսինքն միակ տեղն է, որտեղ որ մարդը չպիտի բավարարվի, միշտ պիտի համարի, որ իր ունեցած պաշարը քիչ է, և նորից փնտրտուքի մեջ լինի։ Եվ ուրեմն այդ իսկ պատճառով այդ փնտրտուքը մեզ հնարավորություն է տալիս առաջանալու, ճանաչելու ավելի, քան մենք կարող ենք ճանաչել։ Եվ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ ինքը ի վիճակի է ճանաչողություն ձեռք բերելու ամեն ինչի նկատմամբ։ Եթե մեզ ինչ-որ մի հարց անհանգստացնի, մենք բազմաթիվ գրքեր կքրքրենք, բազմաթիվ ինտերնետային էջեր կփնտրենք, որպեսզի գտնենք այդ հարցի շուրջ պատասխան։ Այդպես է նաև հոգևոր փնտրտուք։ Եթե որևիցե բան չի հետաքրքրում ձեզ, ուրեմն իմացեք, որ մոլորված վիճակ է և պիտի արթնանաք, որովհետև եթե ինձ որպես քրիստոնյա իմ հավատքի մեջ որևիցե բան դառնում է անհետաքրքիր, այսինքն ես զգում եմ, որ ես ոչ մի բանով չեմ հետաքրքրվում, և Սուրբ Գիրք ընթերցելը, և սաղմոսներ ընթերցելը, և նարեկացի ընթերցելը, և աղոթքներ անելը ամենօրյա ինձ համար դարձել են սովորական, ինձ համար դարձել է ուղղակի ռեժիմ, և ես դա անում եմ ավտոմատ ինքնաբերաբար տրամադրվելով դրան, նշանակում է, որ ինչ-որ մի բան ինձ մոտ այլևս այնպես չէ։ Ես պիտի փնտրեմ և գտնեմ, թե ինչն է ինձ մոտ, որ այդ հետաքրքրությունը չկա, ավելին փնտրեմ։ Չէ, որ անընդհատ Սուրբ Գիրք կարդալով մարդը չի կարող սրբանալ, եթե այդ Սուրբ Գիրքի մեջ ինքը չունի փնտրտուք։ Ուրեմն մեզ անհրաժեշտ է փնտրտուք, փնտրել, ամեն անգամ նույն հատվածը կարդալիս թեկուս Սուրբ Գրքի, մարդը կարող է փնտրել մի նոր բան իր համար, հասկանալու համար, թե այս անգամ ինչի պիտի ես այս բանը հասկանամ այսպես։ Հետևաբար մեր առաքելությունը կայանում է ոչ թե նրանում, որ մենք կոնկրետ ֆիքսված ինչ-որ առարկներ անենք և գոհ լինենք դրանից և ասենք, որ ոչ, մենք այլևս քրիստոնյաներ ենք, այլ մեր առարկները պետք է պայմանավորված լինեն առաջընթացով։ Ես միշտ ասում եմ աշակերտների համար էլ, ուսանողների համար էլ, որ եթե մարդը սահմանափակում է այն թեմայով, որ այսօր իրեն իր ուսուցիչը կամ իր դասախոսը տվել է, և նա կարող է դա ընթերցել, գնալ և ստանալ 5 գնահատական կամ 10 բալային սիստեմով 10 գնահատական, նշանակում է, որ այդ ուսանողը այլևս լավ ուսանող չէ, և թեկուզ կարմիր դիպլոմով ավարտի, որովհետև ինքը համապատասխանել է դասախոսների պահանջին, միևնույնն է, ինքը չպիտի կարողանա ամբողջապես իրեն ռեալիզացնել իր մասնագիտության մեջ, որովհետև դա բավարար չէ։ Յուրաքանչյուր մարդ պետք է հասկանա, որ այն, ինչ որ իրեն այսօր տրված է, դա իրեն հասանելիք բաժինն է, բայց ինքը ընդունակ է դրանից ավելին փնտրելու։ Այդպես նաև հավատքի մեջ, յուրաքանչյուր մեկս, եթե ամեն կիրակի ենք գնում եկեղեցի մտածելով, որ պարտադիր է, որ պատարագին լինենք, մենք պիտի հասկանանք, լավ գնացինք պատարագին, մասնակցեցինք, հաղորդվեցինք, ի՞նչ ենք մենք փնտրում, ի՞նչն է մեզ պետք այս ամենից։ Եվ եթե մարդը սկսում է փնտրել Քրիստոսին, գլխավոր հերոսին, այսպես ասած, ճակատագրով, Քրիստոս մարդուն տանում է անսահմանություն, այսինքն անծայրածիր, մի
վայր, որը որ լեցուն ինֆորմացիա ունի, լեցուն շնորհներ։ Ինչպես որ, հա, մի մեծ գրադարան մարդը մտնի եւ ասի որ վերջ։ Մի տարի ես այս գրադարանում այնքան անելիք ունեմ, որ չեմել հասցնելու վերջացնել։ Ուրեմն Քրիստոս դրանից ավելին է, հա, անծայրացիր է։ Դե ապա մենք որպես քրիստոնյաներ պիտի միշտ ընդրենք Քրիստոսին այդ անծայրացիրության մեջ, այդ հավիտենության մեջ, որպեսզի այդ ինֆորմացիան ամբողջական լինի մեր կյանքի մեջ։ Հիմա այդ ստացվում է այնպես, որ մենք այդ փնդրտուքի մեջ երբեմն կարևորում ենք ավելի շատ մեր պահանջները, քան այն պահանջները, որ իրականության մեջ պետք է ունենա քրիստոնյան։ Այսինքն մենք դառնում ենք քրիստոնյաներ, որովհետև մենք ուզում ենք, որ մեր այսինչ բանը ու սկսվեց։ Այսպես թին։ Այսինքն մենք փնտրում ենք մեր պահանջները։ Այդ փնտրտուքի ճանապարհին մեր առջև դրվում են արգելքներ։ Որովհետև Աստված տեսնում է, որ այդ պահին, եթե մարդը վերցնի այդ գրադարանի այսինչ գիրքը եւ կարդա, ոչ թե պիտի իրեն օգտակար լինի, այլ պիտի վնասի իրեն։ Եվ կամաց-կամաց Աստված սկսում է փակել մեր առջև այն ինֆորմացիան, որ առաջին պայմանի դեպքում, եթե փնտրենք, պիտի հասանելի լիներ, իսկ այս դեպքում այլևս հասանելի չէ, որտեղ մեզ վնասելու է։ Այդպիսի առաջին արգելքը դրախտում դրվեց Ադամի եւ Եվայի առջև, արգելված պտղի տեսքով, որովհետեւ ոչ թե որ Ադամը եւ Եվան արժանի չէին այդ պտուղը ճաշակելուն, այլ կարգավիճակը դեռևս թույլ չէր տալիս, որովհետև ամբողջապես իրենք չէին կարող հասկանալ կյանքի իրենց գերնպատակը, չնայած որ ստեղծված էին այդ կատարելության մեջ լինելու համար։ Մենք էլ կյանքում երբեմն ամբողջապես չենք հասկանում, թե ինչ ենք ուզում քրիստոնեությունից։ Հա, մարդիկ երբեմն նամակ են գրում, Տեր Հայր, մենք քրիստոնյաներ ենք, ես քրիստոնյա եմ, հավատացյալ եմ, ինչի՞ իմ կյանքում միշտ անհաջողություն։ Թե ինչու են այն հաջողություններ ունենել մարդիկ, ովքեր որ դերահավատ են, հայոյում են, համբասում են, գողանում են, իսկ ես, որ այդ ամեն ինչը չեմ անում, ես անհաջող եմ։ Եվ հավատացեք, մեզանից շատերը մեր սրտերի մեջ մենք ունենք այդ բողոքը։ Ինչքան էլ փորձում ենք համակերպվել, բայց քանի որ համակերպում ենք ուղղակի մտքով, հա, հասկանալով, որ վայ չէ, իրավունք չունենք նման բան ասելու, մեր սիրտը մնում է անջատված մտքից։ Եվ մի օր առանձնանալիս, ասում ենք, բայց ինչի՞ մեր կյանքում սենց պիտի լիներ եւ այլն, որովհետեւ մենք ճիշտ փնդրտուքի վրա չենք։ Մենք ճիշտ չենք փնտրում։ Ուրեմն Քրիստոսին փնտրողը չի փնտրում, որ իր կյանքում ունենա հաջողություն։ Քրիստոսին փնտրողը չի փնտրում, որ իր կյանքի մեջ ունենա փորձանքներից ազատված ճանապարհ։ Տերն ասում է, իմ ճանապարհը նեղ է և փշոտ։ Նա ոչ մի բան չխոստացավ մեզ այս կյանքի մեջ։ Չասեց, եկեք իմ հետևից, և դուք պիտի հարուստ ապրեք։ Չխոստացավ Քրիստոս։ Որևիցե մեկը չեն կարող Քրիստոսին մեղադրել։ Ընդհակառակը, ասեց, վերցրեք ձեր խաչը, չէ՞, վերցրու քո խաչը, արի իմ հետևից։ Այսինքն խաչը հենց այդ դժվարությունն է, ինչ որտեղ դժվարության ճանապարհն է, որ մենք պիտի ունենանք։ Բայց մեր մխիթարությունը առաջին այն է, որ Քրիստոս իր վրա է վերցնելու մեր դժվարությունները, ծանրությունները։ Եկեք ինձ մոտ, բոլոր հոգնածներ եւ ծանրաբեռնվածներ, եւ ես հանգիստ եմ դարձած։ Այսինքն սա առաջին մխիթարությունն է։ Երկրորդը, ով չուրանա իր հորն ու մորը, իր կնոջը, իր զավակներին եւ չկա իմ հետևից, չի կարող երկնքի արքայությունը մտնել։ Բայց ով էլ որ թողնի, շահելու է ավելի։ Այսինքն մենք կորցնելու բան չունենք այս կյանքում հետևաբար։ Երբ որ մենք ուշադրությամբ ենք նայում տիրոջ պատկանների, մենք այնտեղից սկսում ենք կամաց-կամաց դուրս բերել մեզ համար այն, ինչ որ իրականում Հիսուս Քրիստոս ասում է, ինչ որ ճիշտ էր Քրիստոսի ասած։ Իսկ մինչև այդ մենք սկսում ենք ուղագիորեն հաշտվել առանց հասկանալու, հաշտվել, ինչպես որ հաշտվում ես, օրինակ, հա, հաստատում գիտության մեջ, չգիտեմ, աքսիոմայի հետ, կամ թորեմայի հետ,
Վերջ, այդե, այդե, դու աշտվում ես, դու չես կարող քննել դա։ Քրիստոնեության մեջ Տերը այդ պայմանը չի տնում։ Աքսիոմաներ չկա քրիստոնեության մեջ։ Բայց բացահայտման պրոցեսը կարող է լինել երկարատև։ Ինչու՞, որտեվ մենք մեր ունակությամբ պատրաստ չենք դա անցնելու այսօր։ Եթե ես ասեմ Տեր, ցույց տուր ինձ քո բնությունը, հա՞, դու մարդ ես, թե Աստված։ Պիտի ասի անմիտ մարդ, դու քո բնությանը չես կարող, բնությունը չես կարող ճանաչել, ուսում ես Աստվածային բնությունը ճանաչես։ Այսօր ես պատրաստ չեմ տան գալու, ի՞նչ եմ ուզում Տիրոջից։ Ուրեմն կյանքում մենք միշտ պիտի հասկանանք, թե մենք ինչ կարգավիճակ ունենք և ինչ ենք ուզում Տիրոջից։ Հանարակ որդու արագի մեջ, որդին մոտեցավ հորը և ասեց. Տեր, տուր, այր, տուր քո ինձ հասանելիք բաժինը քո ունեցվածքից, որպեսզի ես գնամ առանձին ապրեմ։ Ուրեմն արդար էր, թե արդար չէր անարակ որդու պահանջը։ Արդար էր, որովհետև իր ունեցածն էր ուզում, իրեն հասանելիքն էր ուզում, որը հայրը արդեն ասել էր, որ թագոնն է։ Արդար չէր, որովհետև դեռևս իր ժամանակը չէր առանձնանալու հորից, դեռևս ավելի լավ կլիներ սպասել, մինչև հայրը իրենից առանձնանար, որպեսզի ինքը ժառանգեր արդարորեն։ Բայց տվեց այդ, և արդյունքը մենք տեսնում ենք ինչ եղավ։ Անարակ որդին ոչ միայն մսխեց, ոչ միայն շրայլեց, վատնեց, այլ ինքը փչացավ, ինքը կորցրեց իր կարգավիճակը։ Ուրեմն սիրելիներ, մենք չպիտի շտապենք Տիրոջից խնդրել այն, ինչը որ այս պահին մտածում ենք, որ մեզ պետք է, որովհետև արդյունքում կարող է ոչ միայն այդ տվածը փչացնել, այլ նաև ինքներս փչանալ, ինքներս չկարողանանք մեզ կառավարել այդ տվածը։ Բայց Տերը միշտ ճանապարհ տալիս է, ճանապարհ տալիս է, և այն որդին, որ հորից անջատվեց, բաժանվեց, վերադարձի ճանապարհը գտավ, որտեղ որ ասեց։ Նա նույնիսկ պատրաստ էր խոզերի կերած եղջերենու պտուղով իր փորը լցնել, սակայն ոչ ոք դա նրան չէր տալիս։ Այսինքն պատկերացնում եք բարդ իշխանը վիճակը։ Երբ անդրադարձավ իր վիճակին, ինքն իրեն ասաց. «Քանի աշխատավորներ կան իմ հոր տանը, որոնք իրենց պետք եղած կերակուրից ավելին ունեն, մինչ ես այստեղ սովամա եմ լինում. Վեր կենամ, գնամ հորս մոտ և ասեմ նրան. Հայր, մեղանչեցի Աստծո և քո դեմ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու, ինձ համար իր քո աշխատավորներից մեկը»։ Ապա վեր կացավ և գնաց իր հոր։ Ուրեմն ստացվում է, որ մենք ինքներս ենք հրաժարվում Աստծուն որդիներ լինելու կարգավիճակից։ Երբ որ մենք սկսում ենք նախ ցույց տալ մեր պահանջները, որոնք մեր եսի բավարարման համար են և ոչ թե Քրիստոսի եսի, և երկրորդ, երբ որ Տերը նույնիսկ եթե մեզ արժանացնում է այդ բանին իր ողորմությամբ, մենք փճացնում ենք մեր եսը և կորցնում ենք մեր իսկական կերպարը, որն է Աստծու որդի լինելու կերպարը, ինչպես որ անառակ որդին էր հոր համար։ Եվ հետ դարձի ճանապարհ չկա որպես որդի, այլևս հետ դարձի ճանապարհ չկա որպես որդի, որևից է մեկը չի կարող Աստծո առաջ պահանջ տնել, ասելու համար, որ ես քո որդին եմ, ինձի հետ ընդունի։ Ինչու, որովհետև որևից է մեկս չենք պահում Աստծո խոսքը, այսինքն որևից է մեկս չենք ապրում մեր հոր կամքի համաձայն, անարակ որդին չուզեցավ ապրել հոր տան մեջ և հոր պայմաններով։ Ուրեմն մենք իրավունք չունենք Աստծո առաջ կանգնելու, ասելու, որ Տեր, մենք քո որդին ենք, մեղք ենք գործել, թե հիմա մեզ հետ ընդունի, որտեղ մենք քո որդին ենք։ Եվ միակ ճանապարհը վերադարձի աշխատավորի կերպարով, կամ որ նույնն է ծառայի կերպարով։ Ուրեմն վերադարձ դեպի Հայր մեղքից, սխալ բունքից միայն և միայն
ծառայի կերպարով։ Հիսուս Քրիստոս այս կերպարին նոր շունչ տվեց։ Մինչև Հիսուս Քրիստոս, այո, ծառայի ձևով մոտենում էին Հայր Աստծուն, զոհ էին մատուցում և վերջ։ Իրենք գիտեին իրենց հասանելիք տույժը, զոհը, մատուցելը, Տերն էր հեռվից ասում էր եղավ, գնա։ Քո գործը չի այլևս, ես ով եմ ինչացրու եմ, դու իմացի, որ եթե ինչ-որ բան սխալանես, այս ենց պատժվելուս։ Ուրեմն մարդկությունը ապրում էր այդպես, մարդը մեղքեր գործում, վազում էր, գնում էր ինչ-որ մի միջնորդի մոտ, ասում էր, որ ինչ կլինի, մի հատ չափա բաժինը կասես, ոչխար եմ զոհ բերելու քեզ, ես եմ զոհ բերելու, նոխազ եմ բերելու, հավ եմ բերելու, ակտոր եմ բերելու, միրգ եմ բերելու, ինչ քանակով, որպեսզի այս ինչ տեսակ մեղքից ես իմանամ, որ ազատվել եմ, թե չէ Աստված ինձ կպատժի, թե չէ Աստված ինձ կպատժի։ Նույն Տեր ու ծառայի փոխհարաբերությունն է։ Եթե մեկը ծառայող ունի իր տան մեջ, ասենք թե այգեպան ունի, որը որ ծաղիկներն է մշակում կտրատում, ինքը գիտի, որ եթե կպավ իր տիրոջ սիրած ծառին և կճացրեց, ճիշտ չտեց, Տերը կգա և աշխատավարձից կզրկի իրեն, կպատժի իրեն կամ վատագույնը աշխատանքից կհանի, և ինքը այդ վախի մեջ անում է այնպես, ինչպես որ պետք է, և ինքը երբեք չգիտի իր Տերը ինչ անում, իրեն հասանելի է միայն տիրոջ ներկայությունը կոնկրետ իր կատարած ծառայության մեջ, ուրիշ ոչ մի տեղ։ Ինքը գործ ունի տիրոջ տան մեջ մտնի, տիրոջ ընտանիքի անդամների հետ շփվի, իր գործը այգում է և վերջ։ Ուրեմն սա Տեր և ծառա փոխհարաբերությունն է։ Մինչև Հիսուս Քրիստոս այսպիսին էր, մարդու գործը երկրի վրա էր, վերջ։ Աստված անհասանելի էր մարդում, հասանելի էր այնքանով, ինչքանով, որ այդ պահին զոհաբերությունն էր ցույց տալիս կամ քահանաներին էր տրված իրավունք հասանելի դարձնել։ Աստծո անհասանելիությունը և հեռու լինելը վախ և սարսափ էր առաջացնում, որտեղ նրանք գիտեին, որ եթե մի բան այնպես չանեն, տիրոջ բարգությունն է իրենց վրա կանում և գալիս էր, բայց Քրիստոս նոր շունչ բերեց, նոր որակ բերեց ծառայությանը։ Նա ցույց տվեց, որ մարդը ստեղծվել է ոչ թե ծառա լինելու, այլ բարեկամ լինելու, ընկեր լինելու։ Եվ Հովհանեսի ավետարանի մեջ Հիսուս խոսում է այդ բարեկամության մասին, ասում է. Իմ պատվերն այս է, որ սիրեք միմյանց, ինչպես ես սիրեցի ձեզ։ Մեծագույն սերն այն սերն է, որով մարդ ինքն իրեն զոհում է իր բարեկամների համար։ Դուք իմ բարեկամներն եք, եթե գործադրեք այն, ինչ պատվիրում եմ ձեզ, այլևս ձեզ ծառա չեմ կոչում, որովհետև ծառան չգիտի, թե ինչ է անում Տերը, այլ ձեզ բարեկամ կոչեցի, որովհետև ինչ որ լսեցի իմ հորից, հայտնեցի ձեզ։ Դուք չէ, որ ընտրեցիք ինձ, այլ ես ձեզ ընտրեցի և ձեզ նշանակեցի, որ գնաք և պտղաբեր լինեք, և ձեր պտուղը լինի մնայուն, որպիսի ինչ էլ խնդրեք իմ անունով Հայրը ստացես, դարձյալ պատվիրում եմ ձեզ, սիրեցեք ինձ։ Ուրեմն Տեր Հիսուս Քրիստոս երբ եկավ, չեկավ, որպիսի մարդուն սովորեցնի ճիշտ ծառայել Աստծուն։ Աստված արդեն պատվիրաններով և օրենքներով և զգուշացնելով մարդուն ստիպում էր, որպիսի ինքը ճիշտ ծառայի, եթե ծառայելու մասն է խոսքը։ Քրիստոս եկավ, որպիսի այդ ծառայական կերպարից վերադարձնի որդիական կերպարի և անառակ որդու նմանությամբ, այլևս ետ դարձի ճանապարհն է ցույց տալիս, բայց տարբերությունն ինչու՞ն է,
Անարակ որդին ասում է, ելնեմ գնամ իմ հոր տուն և ասեմ, արժանի չեմ քեզ որդի լինելու, ինձ աշխատավոր որպես ընտրիր, ինձ ծարա որպես ընտրիր. Ուրեմն չնայած մենք գիտենք, որ Իսուս Քրիստոս մեզ եկավ կոչելու բարեկամներ, բայց ամեն անգամ, երբ մենք մեղքի մեջ ենք գտնվում և վերադարձի ճանապարհ ենք ընկնում, մենք չենք կարող գնանք ասենք, Տեր, Իսուս Քրիստոս ասել է, որ մենք բարեկամներ ենք այլևս, հետեաբար ես քո որդու հետ բարեկամ եմ, ինձ պետք է ընդունես։ Մենք շարունակում ենք ներկայանալ որպես ծարաներ, բայց այլևս ուրիշ ծարաներ։ Այն մի ծարայի մասին, ում մասին խոսեցի, նա կտրված էր իր տիրոջ ընտանիքից, բայց շատ ծարաներ կան տան մեջ, աշխատավորներ կան, ովքեր ընկերություն են անում իրենց ղեկավարների հետ, իրենց տանուտերերի հետ, ովքեր ծարա լինելով, կարգավիճակով ծարա են, բայց շփումով ընկերներ են, բարեկամներ են։ Շատ-շատ մարդիկ, չէ, պաշտոնավոր անձանց, կարգավիճակով պաշտոնավոր անձանց համար վարորդներ են, բայց շփման մեջ ընկերներ են, բարեկամներ են, նույնիսկ եղբայրներ են։ Հետևաբար շարունակում է պաշտոնը մնալ վարորդի պաշտոն, բայց շփում է, բարձրանում է բարեկամության շփումը։ Հիսուս Քրիստոսի տված շնորը կայանում է նրանում, որ ինչքան էլ մենք շարունակում ենք ծարաներ մնալ, որովհետև մենք շարունակում ենք մեղ գործել, բայց շփման ասպարեզը այլևս դառնում է բարեկամի ասպարեզ։ Բայց այստեղ էլ մեզ իրավունք չի տրվում ասելու, որ Տեր, մենք քո բարեկամներ ենք, որովհետև ոչ թե մենք ենք ընդրում բարեկամություն անել Աստծո հետ, այլ Աստված ինքն է ընդրում բարեկամություն անել մեզ հետ։ Ոչ թե ես եմ գնում ասեմ, Տեր Աստված, ես որոշել եմ, որ քո հետ բարեկամ պիտի լինեմ, այլ Աստված է ասում, որ ես որոշել եմ, որ քո հետ բարեկամ լինեմ։ Իսկ եթե Աստված է որոշում ինձ հետ բարեկամ լինել, այդտեղ ես պահանջներ չեմ կարող ներկայացնել Աստծո, որովհետև ինքն է ինձ ընդրում և ոչ թե ես իրան, որպեսզի հետո չգնամ ասեմ, Տեր Աստված, ես եկա քեզ ընտրեցի ինձ բարեկամ, հիմա ինչ եմ ես հենց անհաջող։ Այսինքն ընդրությունը իրենն է մնում, ինքն է ընդրում մեզ որպես բարեկամներ։ Սա նույն այդ օրինակն է, ղեկավարը մնում է ղեկավար վարորդի համար, ոչ թե վարորդն է որոշում իր շեֆի հետ բարեկամություն անել, այլ շեֆն է որոշում իր վարորդի հետ բարեկամություն անել։ Վարորդը չի կարող ասել, շեֆ ջան, գիտես, որոշել եմ քո հետ ախպերություն անել, շեֆը կասի, ես պետք է մի հատ որոշեի քո հետ անեի, թե չանեի։ Ուրեմն ես չեմ կարող ասել, Տեր Աստված, ես որոշել եմ այս հետ քո հետ բարեկամ լինել, ինձ կասի, այ մեղավոր, մեղքերը տեսել ես, որ եկել ես ուզում ես բարեկամ լինես ինձ, ով է իմ քույրը, մայրը, եղբայրները, նրանք ովքեր կատարում են իմ կամքը, հետևաբար ով է ինձ բարեկամ, նա ով կատարում է իմ կամքը, ուրեմն ինքն է ընդրում մեզ, որովհետև մենք երբեք էլ չենք կարողանալու ամբողջապես կատարելու տիրոջ կամքը, կատարել տիրոջ կամքը, որևից է մեկս արժանի չենք այդ բարեկամության, և ինքը ընդրում է մեզ որպես բարեկամների։ Մենք շարունակում ենք մնալ ծարաներ, դրա համար ասում են պահյա, պահպանյա, Տեր Արմնակ անուն ծառայս քո, չգիտեմ, Արման անուն ծառայս քո, մենք ներկայանում ենք իրեն որպես ծարաներ, ինքը մեզ ճանաչում է որպես որդիներ, բարեկամներ։ Սա մեծ շնոր է, որ Աստված անում է մեզ։ Հաջորդը, ինչու է Տերը նախընտրում, որպեսզի ինքը մեզ ընտրի, չէ այդպես է ասում, ասում է, դուք չէ որ ընտրեցիք ինձ, այլ ես ձեզ ընտրեցի և ձեզ նշանակեցի, ինչու, որ գնաք ու պտղաբեր լինեք, և ձեր պտուղը լինի մնայուն, որպեսզի ինչ էլ խնդրեք իմ անունով, Հայրը ստացած։ Ուրեմն նույնիսկ այն ընտրությունը, որ Աստված կատարում է մեզ համար, մեզ ընտրելով իրեն բարեկամներ, ոչ թե իր բարձր լինելն է, իր շեֆ լինելն է թելադրում դա, այլ իշա մեզ անում,
հիմա ասեմ ինչ։ Վարորդին ղեկավարը ընտրում է, որպեսզի վարորդը եւ բարեկամ լինի, եւ մոտ լինի, եւ ճանաչի իր ղեկավարին, եւ միաժանանակ շատ գործեր կատարի ղեկավարի փոխարեն։ Աստված մեզ չի ընտրում, որպեսզի մենք իր փոխարեն գործենք։ Աստված մեզ ընտրում է, որպեսզի ինքը մեր միջոցով գործի։ Ասում է, որով է, որ գնաք և պտղաբեր լինեք, պտուղ տակ։ Սա նմանվում է այն գաղափարին, որ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, ես եմ որդը և դուք ճյուղերն եք։ Ուրեմն մենք չենք կարող պտուղ տալ, եթե այդ որդին պատվաստված չլինենք։ Իսկ մոլախոտը չի կարող գալ որդին պատվաստված։ Վայրի ծառը անպտուղ չի կարող գա և խաղողի որդին պատվաստվի, եթե չունենա նմանություն, եզրեր նմանության։ Ուրեմն Աստված մեզ ծառայությունից հանում է, դարձնում է բարեկամներ, որպեսզի մենք նմանվենք իրեն, այսինքն իր բանաձևումները դնի մեր մեջ, որպեսզի երբ որպես ճյուղ գանք որդին ամրանալու համար, որդը ճանաչի այդ ճյուղին, տեսնի, որ իրենից նմանություն կա այնտեղ, և կարողանակ կպնել, վերցնել, եթե ոչ մագնիսի նման պիտի վանի, հակառակ Տերը ուզում է, որ մենք ձգենք իրեն, որպեսզի ձգենք, պիտի արտացնի մեր մեջ դրախտում ունեցած կարգավիճակը, որն է պատկերը և նմանություն։ Ուրեմն երբ մենք ծառայության վիճակից կոչվում ենք բարեկամության վիճակի, նշանակում է, որ մենք արթնացնում ենք մեր մեջ Աստծո պատկերը և նմանություն։ Որպեսզի երբ մոտենանք որդին, ֆեյս կոնտրոլը ցույց տա, որ այստեղ Տերառնակը չի։ Տերառնակի մեջ թաքնված պատկերը և նմանությունն է, որ ուզում է միանալ։ Եվ ինչու է ուզում միանալ, որ ոչ թե չորանա, ոչ թե առանձին մնա, ոչ թե անպետ լինի, այլ որպեսզի այդ որդի միջոցով պտուղ տա, որովհետև յուրաքանչյուր ծառ ճանաչվում է իր պտղից, և եթե ես ուզում եմ ճանաչելի լինել, ես պիտի կարողանամ այդ պտուղը տալ, բայց քանի որ ես ճյուղ եմ, ծառն է ճանաչվում իմ փոխարեն պտղի միջոցով, իսկ ծառը ով է, որդը, Հիսուս Քրիստոս։ Ուրեմն երբ ես միանում եմ որդին, միանում եմ, որպեսզի Տերը իմ միջոցով գործի և ինձ կյանք տա դրա մեջ, որտև այդ ավիշը, այդ արյունը, այդ մարմինը փոխանցում է որդից ճյուղին, որդն է սնուցում ճյուղը, ոչ թե ճյուղն է սնուցում որդին, բնին։ Ուրեմն երբ Տերը սկսում է գործել իմ միջոցով, ես դառնում եմ պտղաբեր, և որ գնաք պտուղներ տաք և ճանաչվեք ձեր պտուղներով։ Բայց ինչու եմ ես ուզում պտուղ տամ, որովհետև եթե ես ինձ համարում եմ բարեկամ Աստուծո, հետևաբար ես պիտի կարողանամ Աստուծո նման լինել, պտուղ տամ, որպեսզի Տերը ինձ լսի, որտև Աստված ինքը պտղաբեր է, որպեսզի իմ աղոթքը լսելի լինի, որպեսզի իմ ներկայությունը տեսարելի լինի, ես պիտի պտղաբեր լինեմ Աստծո նմանության։ Եթե ես պտղաբեր չեմ, իմ աղոթքը կմնա չորացած։ Չէ՞, շարունակում ասում են, և ձեր պտուղը կլինի մնայուն, որպեսզի ինչ էլ խնդրեք իմ անունով, հայրը ստացես։ Այսինքն մինչև ես իմ հավատքի գործերը չկատարեմ, ես Տիրոջից իրավունք չունեմ որևէ բան խնդրել, դա անում էր անարակ որդին թագուն։ Ասում էր, գնամ հորս մոտ, ասեմ, Տեր, Հայր, արժանի չեմ, հա, մեղք եմ գործել, երկնքի և քո առաջ,
Արժանի չեմ քեզ որդի կոչվելու, ընդունիր ինձ որպես աշխատավոր քո տան մեջ։ Իսկ աշխատավորն ի՞նչ պիտի անի, պիտի աշխատեր։ Ծառայի գործը ի՞նչ է, աշխատել։ Որպիսի ինքը աշխատեր, հայրը տեսներ իր աշխատանքի պտուղը և իր խնդրածը տարիրը, որն էր խաղաղություն, հանգստություն, մարտակերպ ապրելու հնարավորություն։ Ուրեմն չնայած անարակ որդին վերադառնում էր, որպիսի ինքը հորտուն գնար որպես ծառա, բայց ինքը ենթագիտակցորեն կամ եւ գիտակցորեն շատ հնարավոր էր, հույս ուներ, որ հայրը երբ որ տեսնի իր ծառայությունը, մի օր պիտի գտա իրեն և որդիական վերաբերմունք ցույց տա։ Չդարձնի որդի նորից կարգավիճակի, բայց վերաբերմունքը որդիական տա։ Ինչի որտեվ, երբ որ խնդրում ես և ստանում ես, այդ պահին տվողը քեզ հայրություն է անում, որտեվ դու քեզ անարժան ես անում, և տվողը այդ պահին տիրություն է անում քեզ, իսկ տիրությունը հայրություն է։ Ուրեմն Իսուս Քրիստոսն էլ հենց սա էր ասում. Մեզ Տերը ընտրեց որպես բարեկամներ, որպեսզի երբ մենք կարողանանք այդ որդատունգին միանանք, մենք հնարավորություն ունենանք ճիշտ պտուղը տալու, որովհետև պտուղը պիտի ձևավորվի այդ նյութով, որը գալիս է բնից մեզ։ Եվ երբ մենք այդ ճիշտ պտուղը տանք, հայրը պիտի տեսնի այդ պտուղը և պիտի գթացնի, պիտի ողորմած լինի, և դրանից հետո ինչ էլ որ խնդրենք Հիսուսի անունով, որովհետև իր միջոցով ենք մենք բարեկամներ, Հիսուսին պիտի տեսնի ուրեմն Տերը, հայրը պիտի տեսնի իր ճշմարիտ որդուն ընդեղ, ստեղ։ Եվ երբ էստեղ տեսնում է ճշմարիտ որդուն, որովհետև երբ ես պտուղ եմ տալիս, ես Քրիստոսի պարտ եմ ողերքում, հայրը այդ որդուն տեսնելով ինձ էլ սկսում է վերցնել և կատարել իմ խնդրանքը։ Բայց այս ամեն ինչի համար ասում է սիրեցեք միմյանց։ Ինչու է այսպես ասում։ Որովհետև նախորդ համարի մեջ, 15-14-ի մեջ, չկա ասում է ավելի մեծեր, քան մեկ իր անձը դնի իր բարեկամների համար։ Եվ դուք ասում է իմ բարեկամներն եք։ Ուրեմն Քրիստոս ինչու զոհաբերվեց մեզ համար։ Ես այդքան լավն էի դրա համար։ Ոչ, զոհաբերվեց, որովհետև ես իր բարեկամն եմ։ Լավի հարցը չէ էստեղ, այլ կոնկրետ սիրո հետևանքի հարցն է։ Չկա ավելի մեծ սեր, քան բարեկամի համար զոհաբերությունը։ Ուրեմն տիրոջ սերը արտահայտվում է այնտեղ, որտեղ որ սկսվում է տիրոջ բարեկամությունը մեզ հետ։ Դրա համար մենք կարող է տարիներով աղոթենք, բայց մեր սիրտը չոր լինի, մեր շուրթերը չորանան, մեր միտքը չորանան, և ասենք ես աղոթում ենք, ոչ մի բան։ Ինչի, որովհետև այդ աղոթքի մեջ մենք դեռ չենք հասկացել այդ սերը, որ Աստված տալիս է մեզ։ Ուրեմն չկա ավելի մեծ սեր, քան Քրիստոսի տրված սերը, բայց դա կոչվում է բարեկամացնող սեր։ Ուրեմն մենք ինչպես ենք սիրում։ Մենք սիրում ենք ծառայի պես, մենք իրոք Աստծուն սիրում ենք ծառայի պես, մենք գնում ենք ասում ենք Տեր Աստված, ես քեզ սիրում եմ, շատ եմ խնդրում, տղուս առողջություն տուր, հետո գնում Տեր Աստված, ես քեզ սիրում եմ, շատ եմ խնդրում, աղջկաս գործերին հաջողություն տուր, հետո էլի Տեր Աստված, ես քեզ սիրում եմ, դասերիս հաջողություն տուր, չգիտեմ, այս հենց ստացում եմ, որ Տեր Աստված, ես քեզ սիրում եմ, որովհետև դու տղող ես։ Եթե շարունակենք այդ տրամաբանությունը, Տեր Աստված, քեզ չեմ սիրի այնքան ժամանակ, քանի դեռ չես տղել ինձ։ Դա բարեկամի սեր չէ, դա ծառայի և տիրոջ սիրո մասն է խոսքը։ Տերը ծառային կսիրի այնքան ժամանակ, մինչև ծառան հավատարմորեն ծառայում է։ Եթե սկսի անհավատարմություն ցուցաբերել, դուրս կանի, ուրիշին կբերի, դա ուրիշ սեր է։
Դա ուրիշ ծեր է։ Եվ Տերը մեզանից չի պահանջում այդ ծերը։ Այդպես մենք յուրաքանչյուր մեկս իրար հետ բարեկամություն կարող ենք ունենալ։ Մենք իրար սիրենք այնքան ժամանակ, քանի դեռ տալու եւ առնելու բան ունենք իրարից։ Եվ այդպես էլ ապրում ենք հավատացել։ Այդպես էլ ապրում ենք։ Այսօր շատ-շատ բարեկամների հետ մենք հարաբերություններ չունենք, չէ՞ ցավոք սա։ Այսինքն յուրաքանչյուր մեկս ըստ երևույթին ունենք մեր մեծ գերդաստանների մեջ մարդիկ, ում տարիներով չենք տեսնում։ Եվ նոր տարուց նոր տարի ենք տեսնում։ Թաղում։ Ինչի՞, որովհետև զուտ արհեստական, արտաքին պարտավորություն ենք զգում։ Ամոթի պարտավորություն, ուրիշ ոչ մի բան։ Էդա ծառայի եւ տիրոջ կամ երկու ծառայի փոխհարաբերություն է, ուրիշ ոչ մի բան։ Դա սեր չէ։ Երեխաները, եթե սովորում են իրենց ծնողին սիրել այն դեպքում, երբ ծնողը պատրաստ է իրենց ամեն կմահաճույք կատարելու, դա չի լինի իր զավակի եւ ծնողի փոխհարաբերություն։ Դա կլինի ծառայի եւ տիրոջ փոխհարաբերություն, որտեղ որ օրը ծնող այլևս ասել չեմ կատարում քո ուզածը, զավակը կկրվի եւ թողնիկը գնա տնից։ Եվ պատճառը ոչ թե կլինի զավակը, այլ ծնողը, որտեղ ճիշտ ծեր չի ցույց տվել իր զավակին։ Մենք կյանքում անընդհատ գտնվում ենք շահեկան փոխհարաբերության մեջ միմյանց հետ։ Մեզ պետք է որպես քրիստոնյաներ ոչ թե իմ շահը փնտրող սիրո մեջ մտնեմ դիմացինիս հետ, այլ դիմացինի շահը փնտրող սիրո մեջ մտնեմ։ Այսինքն քրիստոնյայի հենց ամբողջական այդ հիմքը ամրության կայանում է նրանում, որ նա փնտրում է դիմացինի մեջ սեր, ոչ թե իր մեջ սեր դիմացինի ունեցած հնարավորություններից ելնելով։ Ինչպես որ Քրիստոս արեց։ Եթե Քրիստոս ինձ հետ հարաբերության մեջ մտնի, մտածելով, որ Տեր առնագից լավ սպասելիքներ կան, Տեր առնագի դադարությունը պիտի հիաստապեցնի իրեն։ Որովհետև յուրաքանչյուր մեկիս, եթե Աստված արդարորեն նայի, ճշմարիտ ագնոցներով նայի, պիտի ասի, «Էսով ա, որ ես բարեկամ լինեմ իրան»։ Եվ այնքան խորագետ է Տերը, որ ժամանակին մեր մեջ դրեց իր պատկերն ու նմանությունը, որպեսզի նայի և տեսնի։ Յուրաքանչյուր մեկս, եթե ուզում ենք սիրո փոխհարաբերության մեջ լինել, մենք պիտի նայենք իրար եւ առաջի պայման. «Ա, ես պիտի տեսնեմ իմ դիմացինի մեջ ինքս ինձ»։ Ստորակետ, եթե դիմացինս հայոյում է եւ ես ճղայնանում եմ դրանից, ես այդ պահին պիտի նայեմ եւ ասեմ, ինչի ես հայոյում, հետո պիտի մտածեմ, ասեմ, ես էլ եմ հայոյում, տեսա ինձ, տեսա, դիմացինս գողություն է անում, պիտի նայեմ եւ ասեմ, ինչի ես գողանում, հետո պիտի հիշեմ, ես էլ եմ գողացել»։ Հավատացեք, եթե մենք կարողանանք այս ապայման մեհնը, առաջին այբ կետն է, եթե մենք կարողանանք մեր դիմացինի մեջ տեսնենք ինքներս մեզ, մենք այլևս չենք դադի, այլ կսկսենք գթաց լինել մեկս մյուսի նկատմամբ։ Եվ սա պայման չէ, որ մարդը ասի, դիմացինը շնացող է, ես շնացող դեմ չեմ, ես ոնց պիտի իր մեջ տեսնեմ ինձ։ Պողոս Առաքյալն ասում է, մեկ մեղք գործեցիք, ամբողջ օրենքի առաջ եք պատասխանում։ Հետևաբար, եթե դիմացինը շնացող է եւ ես գողացող եմ, մենք նույնն ենք։ Մենք օրենքի առաջ նույն պատասխան տվողն ենք, որովհետեւ նույն գաղութուն ենք նստել։ Որտեւ մեկը դատվում է գողության համար, մյուսը դատվում է սդախոսության համար, երրորդը դարձվում է կաշառակերության համար, երեքով գնում են մի խցի մեջ են նստում։ Դրսի հայողի համար ի՞նչ տարբերություն։ Երեքն էլ իրար հետ նստած են։ Նույն խցում, նույն պայմաններում։ Հետևաբար գողացողը ավելի լավը չէ, քան կաշառակերը։
որտեղ նույն տեղում է պատիշը կրել։ Հետևաբար, եթե ես ուզում եմ ճիշտ լինել, ես պիտի տեսնեմ դիմացինիս մեջ ինձ, մեղավորիս։ Եվ երկրորդ կետը, եթե ես ուզում եմ ավելի լավը լինել, կամ եմ, ես պիտի տեսնեմ դիմացինի մեջ Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն, երբ ես պիտի դադեմ մարդուն, ես պիտի տեսնեմ ինքս ինձ, երբ ես պիտի ճանաչեմ մարդուն և փորձեմ սիրել այդ մարդուն, ես պիտի տեսնեմ Քրիստոսին։ Դա մենք ասում ենք, չենք կարող մենք սիրել մեր դիմացին, որովհետև մենք կարծում ենք, թե մեր մեջ կա Քրիստոս, իսկ դիմացինի մեջ չկա Քրիստոս, դրա համար էլ չենք սիրում։ Եվ քանի որ չկա Քրիստոս, իր մեղքերը ավելի շատ են, սկսում ենք ադել մարդուն, դադել և թշնամուն։ Ուրեմն, այս երկու պայմանը նախապայմաններ են, որպեսզի մենք իսկապես փորձենք սիրել այնպես, ինչպես Տերը սիրեց մեզ, որովհետև նա բարեկամացավ մեզ հետ, նա բարեկամացավ մեզ հետ։ Նման կարծիք գոյություն ունի, որ Աստված միշտ փնտրում է ընկերներ, հա, ինքը գեղարվեստական միտք, որպես ընկալեք, խնդրում է, դավանական չընկալեք, Աստված մենակ է և փնտրում է ընկերներ, ոչ թե այդ մենակությունը թերություն է Աստուծո մոտ, այլ այդ մենակությունը մեր պատկերացումով մենակություն է, և այդ փնտրտուքը մեր շահի համար է։ Պատկերացրեք, Աստված այնքան պաշարում է, այնքան լավն է անսահման, փնտրում է ընկերներ, որպեսզի իր հետ վայելող լինի այդ պաշարը։ Այսօր եթե որևիցե մեկս, կամ ես ձեզ չասեմ, դուք ավելի լավն եք, նայող մեն են, եթե ես մի քիչ ավելի շատ պաշար ունենամ, ես ոչ թե գելնեմ փողոց, կասեմ, «Էստի համեցեք, ժողովուրդ ջան, եկեք, ուտելիք ունեմ, հագնելիք ունեմ, հարստացել եմ, եկեք որ վայելենք, մի հատ մեծ պարիսպ կսարկեմ, երկու տակով դարպաս կտնեմ, զամոքներ, հա, հատուկ, պականներ, կամերաներ կտնեմ, հանգարց մեկը չհամարձակվի, դռների մոտ կա, թիկնապաներին էլ կկարգեմ, ասեմ, հլա մեկը հանգարց մոտենա, ծեծեք, ճարտեք, ճամփորդեք»։ Աստված այդպես չարեց։ Աստված Ադամին և Եվային հանեց, մեղավորներ որպես, պահակներին կարգեց, պահակներին ասես, դուք դրա մոտ կանգնեք, որ իրանք տեսնեն, որ պահակ կա, Աստված հետևի դռնով հելավ, գնաց Ադամի հետ սկսեց ապրել։ Գեղարվեստական եմ ասում, հասկանալի ինչ եմ ուզում ասել, որպեսզի Ադամն ու Եվան քրտնաջան աշխատանքի արդյունքում ասեին, մենք արժանացանք նրան, և Տերը լավ զգար, որ իրենց կողքից բզեց, բզեց, բզեց ենքան, մինչև սովորեցին դրախտը ճիշտ գնահատել։ Այսա է ճշմարիտ սերը և բարեկամությունը, երբ որ դու դիմացինին սովորեցնում ես դրախտ ճանաչել, ճանաչել Աստվածայինի ներկայության կարևորությունը։ Աստված կարար մի հատ գոռար Ադամի վրա, չէ, մի հատ թափտար, վախի մթնոլորտի մեջ, Ադամն ասեր, Տեր Աստված, մի անգամ արել եմ, էլ չեմ անում, վերջ, էլ չեմ անում, և չաներ, և հարցը փակված համարում, ինչ մի դժվարություններ, մենք ոնց ենք գոռում երեխեքի վրա, մի հատ գոռում ենք, մի հատ ծեծում ենք, հլը դրանից դու փորձվի անել, ոչ մի բան էլ չեն անի, թե արեցիք, արդեն գիտեք, որ ծեծ են ուտում, տարբերակը կա, Աստված այդպես չի սիրում, մենք մեր տգարներս ենք այդպես, Աստված ուրիշ ձեր ես, այնպես ինչպես որ իրականության մեջ յուրաքանչյուր մեկս պիտի սիրենք, Աստված թակում մոտենում է և սովորեցնում է մարդուն անել այնպես, որ Աստված իրեն սիրի և ինքնել Աստծուն։ Իսկ սա մեծագույն արհեստ, արվեստ է, անհասանելի, եթե մենք կողքից ենք նայում։ Իսկ եթե մենք դրա մեջ ենք, մենք հասկանում ենք, որ դա գալիս է բարեկամի սիրուց, երբ որ դու բարեկամ ես դարձնում, ոչ թե նրա համար, որ դու շահես, այլ նրա համար, որ քո ունեցածը կիսելու հնարավորություն ունես։ Եվ դրա համար Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց։ Այդ այնպեսը բարեկամի սերն է,
Ես երբեմն որ մասնակցում եմ որոշ արարողությունների, ես միշտ սիրում եմ մի կենաց բարձրացնել մարդկանց խոսք ասել բարեկամության համար։ Թվում է, թե պարզագույն մի երևույթ է դա, այս դա ինձ համար ամենադժվար երևույթ։ Մենք կարող ենք ընկերներ լինել, կերակուր կիսելով, միասին մեծանալով, մենք կարող ենք ազգականներ լինել, արյունական կապ ունենալ, ինչ-որ հարազատություն զգալ, որովհետև ընդհանուր ինչ-որ հայացքներ ունենք, ուրիշ ոչ մի բան։ Գործի բերումով միասին է գործը, պատասխանատվություն զգալ մի միաս նկատմամբ, բայց բարեկամ լինելը դա ուղղակի ուրիշ մակարդակ է, բարին կամ։ Արյունակիցը կարող է միասին նստել քեֆ անել, բայց գնալ դուրը փակել իր տան մեջ, ասել տեսար թե կյուր դնգաս հակածը, բա դու ինձի դենց բան չես ավել, կալա։ Կամ ասենք ընկերը երկու գործակից ընկերներ են, պատասխանատվություն ունեն մի միաս նկատման, բայց առանց են կինը ասի, լսի, այդ կամ բանը դու ես անում, ինքը ոչ մի բան չի անում, հլը միան վերանայի է դնգերությունը, վերջ, պակվես թեման, հարազատությունը նույն ձևի, միակ բանը, որան դրդվելի է, դա բարին է, տիրոջը մոտեցավ մեկ, ասեց բարի վարդապետ, չէ, ասեց ինչու ես ինձ ասում, որևից է մեկը բարի չէ, բացի հորից, ուզում էր ցույց տալ, որ բարի գաղափարը միայն աստվածային, միայն աստուծո մոտ է, և ով աստծո մեջ է, նա բարիի գաղափարին է մոտ է, մանավանդ կամքը բարիացնել, դա հրաշք է, և որ մարդը իր կամքը կարող է բարիացնել, իսկ աստված մեզ փրկել է այդ դժվարությունից, նա գիտի, որ մենք չենք կարող ինքներս մեր կամքը բարի դարձնել, ինքն է իր կամքով մեզ բարի դարձնում, այսինքն իր կամքը դնում է մեր մեջ, որպեսզի մենք բարի լինենք, երբ որ մեր այրունը կեղտոտվում է և այլևս ճար չկա, արյունաբանական կենտրոնում մեր արյունը թափում են դուրս և բերում են մի շատ լավ մարդու արյուն, որ ավելի մաքուր է և լավն է, և մեր երակների մեջ են լցնում, որպեսզի մենք ապրենք։ Ուրեմն աստված տեսնում է, որ մեր կյանքի մեջ այլևս ճար չկա, մենք ինքներս այդ մեր կեղտոտած արյունով առաջ չենք կարող գնալ, ուղղակիորեն հնարավորություն չունենք, որտեղ հոգևոր հիվանդությունը, այդ հոգևոր մեր արյան գույնը փչացել է և վերցնում է, դրա մեջ լցնում է մեր արյունը, որպեսզի իր բարությունից մաս ունենա, և դա տեղի ունենում, երբ որ Քրիստոս ինքն է մեզ ընդունում իր սուրբ հաղորդության միջոցով։ Անառակ որդի որպես ծարաներ մոտենում ենք սուրբ հաղորդությանը, ասելու որ Տեր, մեղա հերկինս և առաջիկը, ես քո որդին չեմ կարող կոչվել, գոնե ինձ արժանացրու, որպես ծարա եմ քեզ, քո կամքը կատարեմ։ Եվ Հիսուս, երբ որ սուրբ հաղորդությամբ դառնում է մեր մի մասնիկը, նա մեզ իր արյան գույնն է թելադրում և իր արյան կամքը, սիրեցեք միմյանց։ Հաղորդվող անձնավորությունը չի կարող այլևս չսիրել, որովհետև նա հասկանում է, որ Քրիստոս այդ հաղորդության միջոցով իրեն սիրեց, այնպես սիրեց, որ տվեց իրեն ինձ համար, և եթե ես հասկանում եմ, որ Քրիստոս իրեն տվել է ինձ համար, որովհետև սիրում է ինձ, ես ինչպես կարող եմ արհամարել, ատել, նողկալ, խորշել, ինչ որ մեկից, առանց հասկանալու և ճանաչելու այդ մարդու խնդիրը։ Բայց սա մի անգամից տեղի չի ունեմ, չկարծեք, որ մի օր առավոտյան պիտի աչքերներս բացենք և ասենք, վերջ, մենք բարեկամներ ենք, գնանք հարևանին կանչենք սուրճ խմելու, որտեղ մենք բարեկամներ ենք, այդպես շատերն են անում, ասում են, փրկված ենք այլևս, և արհեստական ձևով թվում է, թե ամեն ինչ լավ է, երանելի է, դրախտի մեջ է, բայց մի օր մի հատ փոքրիկ ասեղի կտով ծակում ես և պայթում է,
Եվ կործնում է ավելին, քան որ պիտի կործներ ավելի սկզբում։ Ուրեմն, ճիշտ բարեկամությունը ժամանակի ընթացքին առաջացող բարեկամությունը։ Մենք չենք կարող մի օրվա բարի լինել, եթե մենք չենք կարող մի օրով Քրիստոս ճանաչել։ Իսկ Քրիստոսին ամենասկզբում ասացի, անծայրացիր է, ճանաչել չկա Քրիստոսին։ Հետևաբար մենք չենք կարող բարի լինել, միայն Հայրն է բարի, բայց մենք կարող ենք այդ բարեկամության ընթացքի մեջ լինել և կամաց-կամաց աջել որպես բարեկամներ, ինչպես որ Հովհանեսի ավետարանի մեջ Տերն ասում է. Այլևս դուք ինձ բարեկամներ, մենք միշտ մնում ենք ծառաներ, հասկանալով, որ մենք ինչքան էլ աջենք, չենք հասնելու այն վերջնական դիպլոմին, ատեստատին, որտեղ գրված է Տեր արնակ կանա Քրիստոսի լավագույն բարեկամներ, չի լինելու նման բարի, այս կյանքում հաստատ չի լինել, հանդերձյալ կյանքում Տերը ինքը գիտի լինելու է, թե չէ։ Եթե չի հասնելու ատեստատի օրը, ուրեմն ես անընդհատ ուսանող եմ այդ ճանապարհի մեջ, եթե անընդհատ ուսանող եմ, նշանակում է ես դեռ մասնագետ չեմ, նշանակում է ես դեռ սովորող եմ, և այդ սովորելու պրոցեսը պահանջում է առաջընթաց, զարգացում և գնահատական, ուջուրի գնահատական։ Ուրեմն մենք ծառաներ չենք Աստծո ողորմությամբ, բայց երբեք ու երբեք չփորձենք մոռանալ, որ մենք ծառաներ ենք մեր ունեցած կենսակերպով, որովհետև մենք միշտ էլ մեղք ենք գործում։ Մենք ծառաներ չենք, որովհետև Քրիստոսի արյունը իզուր չթափվեց մեր փրկության համար։ Եթե այդ արյունը այլևս մեր մեջ է, ուրեմն մենք բարեկամներ ենք դառնալու Տիրոջը և դարձել ենք, բայց շատ հանգիստ էլ չլինենք, որ այլևս այդ արյունը կա, ուրեմն վերջ, անելիք չունենք, որովհետև երբեմն նույնիսկ առողջ արյունը կարող ենք փչացնել մենք մեր ունեցած սնունդով։ Հետևաբար պիտի սնվենք անընդհատ Քրիստոսով, ուրիշ սնունդ մեզ պետք չէ, Քրիստոսի եկեղեցին է մեր սնունդը, որտև դա է իր մարմինը։ Եվ եթե մենք սնվում ենք, մենք մնում ենք բարեկամի կարգավիճակի մեջ, մինչև որ Տերը իր ողորմությամբ վերջապես ասի, չէ, ես քեզ ճանաչեցի, դու իմ բարեկամն ես։ Իսկ դա էլի եմ ասում, այստեղ չէ, դա այնտեղ, Դատաստանի օր, բայց քան այնտեղ չենք ասել, պիտի կարողանանք անընդհատ փորձել անարակ որդու նմանությամբ ասել, Տեր արժանացրու էլի, պտուղներ կտանք, մենք արժանացրու, մենք կաշխատենք, մենք կանենք, և այն պտուղը կտանք, որ դու ես ուզում, որովհետև չի կարող խաղողից քուշ և ծգի փոխարեն ոչ, ինչպես որ ես իրավունք չունեմ խաղողի ճյուղ լինելով քուշ տալ, Աստված էլ ինձ, որ ես ծուկ եմ ուզում, ոչ չի տա երբեք։ Ուրեմն երկկողմանի այս սերը գեղեցկացնում է մեր կյանքը, սա էլ էլ սկզբի պատասխանը, որ Աստծուն չպիտի ուզենք, որովհետև նա մեզ հարստացնում է, որովհետև Աստված գիտի, որ միևնույն է, եթե դու այսօր խաղող ես տալիս, նա քեզ երբեք ոչ չի տա։ Մի կարծեք, որ այդ ոցերը, որ ունեք, դա Աստծո տվածն է, որ գնաք Աստծուն կողոքիք, դա նրանից է, որ դուք խաղող չեք տվել, խաղողի որդին պատվաստված լինելով հանդերձ, խաղող չեք տալիս, ես էլ ձեզ հետ միասին։ Հետևաբար, եթե ես խաղող չեմ տալիս, չպիտի դժգոհեմ, որ լավ ծուկ չունեմ ուտելու, չնայածում եմ, այնպես որ Աստված տա, որ բոլորս միշտ այդ բարեկամի կարգավիճակի մեջ պտուղներ տանք, որպեսզի չկորցնենք այդ բարեկամության կապը, և սիրենք դիմացինի մեջ տեսնելով մեր նմանությունը որպես մեղավորներ, և դիմացինի մեջ տեսնելով Քրիստոսին որպես Քրիստոսով փրկություն, փրկության հույս ունեցող։ Այսօր այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր ապրիալ է։